այնքան շատ հաճելի եւ ասենց ավելի երիտասարդ մարդկանց հետ եմ շփվում, որովհետեւ ու ես ինձ թվում է երիտասարդանում եմ, բայց վամպիր չեմ հաստատ։ Տեսեք, դա ստիմուլ է, այդքան երիտասարդ մարդկանց հետ շփվելը ինձ այսօր մի հատ կակրած մեր միջազգային աղջիկները կլինի, դուք մեր հետ ռիզ նկարեք, ասում երեխեք, ես, ասում չնայած լավ ջահելանում եմ, ասեմ ինձ գցել եմ ջահելի այդ ոդկը եմ գցում, այսպես ասած, բայց ужас, конечно, բայց երևի դա լավ է, դա այդ ինձ ստիմուլը ավելի է շատանում, կարծում եմ։ Որտեղից քեզ քան էներգետիկան։ Հա, ես դաժե որ այսօր սենց մի բան ասեմ, մեջքս բռնված է, սենց եմ անում, վախ, սենց սոնան մեր դիզայնից եմ զար, մեկը քեզ նայում, սենց վախ։ Ոչ մեկ չի հավատա։ Չասես պրոստը։ Պահի տակ ամեն մարդ ունի, չէ՞ տենց դեպրես, ես փորձում եմ միշտ ինձ հանեմ այդ դեպրեսիաների մեջ, բայց կարա սենց լինի, բայց բա որ չստացի, բա որ դες եկել եմ իմ համար սա ոնց որ քննություն լինի, այսինքն ես մտնում, բա որ լավ չխոսամ, վայ, չէ, լուբոյը լիլ, հասկանում ես, քննադատները на самом деле շատ է, ես вообще չեմ վախենում քննադատությունից, ֆիդբեքից ու կրիտիկայից, вообще այդ բաները մարդուն ավելի են պնդացնում։ Լալա Զարյանն է իմ տատիկի ազգանունը, իմ տատիկը սովետական միությունում եղել է ամբողջ Նոր տարազի գեներալնի դիրեկտորը, Նոր տարազը դա կմոռանա, սպասի, բացում անեմ։ լավ։ Այդ միշտ տենց է, որ սկզբում պատմում ես, հետո այդքան հավեսով չես խոսում, հա։ Ողջույն, մենք հյուրընկալել ենք այսօր ոճաբան Զարա Հարությունյանին, մենք բարեկամներ չենք, թեև ազգանուններով նույնն ենք։ Շնորհակալ եմ Զարա ջան հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ բարև ձեզ Լիլիթ ջան, հրավերի համար։ Նախ պիտի ասեմ, որ մի քանի ուղղությունով ենք այսօր խոսելու, բայց այս թողարկման նպատակը նաև այն է, որ վախերը բացահայտելով ցույց տանք նաև մեր հետևողներին, որ մարդու մեջ կարող է այնքան էներգիա լինել, որ ինքը չվախենա ոչ մի բանից։ Շնորհակալ եմ, որ իհարկե տենց դիտարկել եք ու ինձ տենց աչքով եք նայում, բայց վախերը ինձ թվում է անհնար է վախեր մարդ չունենա, անհնար է, բայց դու ուզում ես քո մեջ դա ոնց որ ասես հաղթահարես, այսինքն վախ, օրինակ իմ վախերը ինչ կարա լինի, ասենք լիքը զադաչաներ ես ստանում, ասենք դու մտածում ես կարող է սա չկհասցնես, սա չհասցնես, սա չհասցնես, բայց դու դա հաղթահարում ես վիտոգի, բայց դա վախով այս չէ, դա հաղթահարում, բավորները, մի խոսքով, բայց անհնար է, առանց վախ ոնց կլինի, այնց խիզախ մարդկանց ուղակի, որ ասում է, ասենց խոնարհվում է, բայց ես էլ եմ անվախ թվում ամեն դեպքում։ Քանի տարի ես հանրայինում աշխատում Զարա։ Արդեն 10, ես արդեն 11-ի մեջ եմ մտնում։ Անընդհատ դու մարդկանց գեղեցիկ ես դարձնում կադրում, բայց դու միշտ սիրում ես կադրի հետևում լինել։ Այդպես ինչպես է ստացվում։ Դա ինչ որ պաշտպանական ռեակցիա է, թե պաշտպանական ու միշտ խուսափում եմ կամերաներից, անկեղծ ասած Լիլիթ ջան, որովհետև ես ինձ համարում եմ, որ ես ավարտել եմ ռուսական դպրոց, բայց միանգամից ընկնում ես հանրային հեռուստաընկերություն, բոլորը գրագետ խոսում են ու դու անենց քեզ կներեք այս բառան դեգրադիրվնի, որտեղ ռուսերենից հայերեն ու բոլոր խմբագիրների հետ հուշտ ես լինում խոսած, որովհետև ասում ես մի բան սխալ ասես ու լավ չլինի ու հազար անգամ ներողություն եմ խնդրում, որ ռուսերեն մեջբերումներ եմ անում, կստացի ներողություն համել քեզանից կխնդրեմ, որ հանրայինի հին կանոններով ամեն դեպքում որ աշխատում ես ու այդպես լավ գրական, բայց չես հասնի էլի։ Ոչինչ, YouTube-ի ֆորմատը մեզ թույլ է տալիս շատ խոսակցական բառեր օգտագործել ու կարծում եմ նաև կրթություն տալ, քանի որ ռուսական է, մենք քեզ հենց այսպես ենք սիրում։ Շնորհակալ եմ շատ։ Զարա, ուզում եմ հասկանալ նաև քո կերպարի հետևում ինչպիսի կին է թաքնված, որովհետև մենք քեզ միշտ ճանաչել ենք գունագեղ, գույնզգույն, միշտ տարբերվող, միշտ վառ ու այդպես կարծում եմ նաև աղջիկներիդ ես դաստիարակել։ Հա, բայց ցավոք մի քիչ նման չեն։ Ես մի քիչ ավելի ուրիշ շատ վառ եմ նայում գույները, որ վատ էլ է լինում, ասում եմ ուրեմն ստեղ մի բան է այն չեմ արել, որ այս պահին ինձ այս վատ է։ Համ հուզվող եմ, համ ջղայն նեղվող եմ, համ ջղայնանցող եմ, ոնց ասեմ, համ պահի տակ
անգամ շատ հուզվող եմ, բայց նենց գիտեք, անտիպոդն է այս իմ հուզվելու պահը։ Կարող է մի հատ փոքր մուլտսերիալից կամ մուլտֆիլմից սկսեմ հուզվել, այդ պահին, բայց ինչ որ մի հատ տենց ահավոր բան լինի, ձենս կտրեմ եւ գամ չցույց տամ, երբեք չեմ ցույց տալի, երբեք չեմ ցույց տալի, որ իմ մեջ տագնապ ա։ Դե դրա համար նենց հետաքրքիր է, սառն եմ կարող է այդ դեպքում թվում բան։ Բայց ես եմ էլի սենց ոնց եք դուք ինձ տեսնում, տենց եմ, հաստատ ձևական բաներ չկա։ Իսկ հեռուստատեսությունում աշխատելը, օրինակ, ոճային շատ տարբեր բաներ է, հա, իրենից ենթադրում։ Նաև լրատվական այդ խիստ ոճը երբեմն վախ չի առաջացնում ոճաբանի այդ գունագեղությունը կորցնելու։ Գույները ավելի թեթևացնում ենք էլի, вообще չեմ պատկերացնում գունավոր տենց ինչ որ լուրերում մեկնաբանը նստի, սենց շատ թեթև, պաստելային ավելի գույներ։ Մгм. Իսկ իհարկե հաղորդումներ կային prime time, տենց ավելի ժամանցային, իհարկե գույներն է։ Այսինքն կերպարները ստեղծելը չի ենթադրում, որ դա ոճաբանի ներքին իր վիճակները փոփոխի։ Ներքինը գիտեք դա ինդիվիդուալն է, որովհետև մարդկա ասում է դու ոճով դու խարակտերն ես տեսնում, ոճն ես արտահայտում եւ նաоборот, ոչ ես տալի, խարակտեր ես տալի այդ Մгм. կոնկրետ մարդուն, այսինքն ոճով խարակտեր ես տալի եւ նաоборот կասեմ, խարակտերով ոչ ես տալի, որովհետև բոլորս գիտեք ինքնատիպ տարբեր մարդիկ են լինում, տարբեր բնավորություններ են լինում, կարան չընդունեն, կարող են ասեն վաու, բայց մարդիկ կոնսերվատիվ են, մարդկա ընդհանրապես վառ գույներ չի ընդունում, դու փորձում ես այդ լավ իրա մուգ գույները, բայց մի հատ սենց ինչ որ մի հատ էլեմենտ մտցնես, որ դաժե ինքն էլ ուրախանա, մեկը ինքն էլ է զարմանում, բայց կան հավատացեք կոնսերվատիվ, ես շատ ունեմ ընկերուհիներ, որ կապույտից ու սևից այն կողմ բան չեն պատկերացնում, որ մի հատ սպիտակ վերնաշապիկ մի քիչ ավել սենց փորիկով իրանց խորհուրդ ես տալի, իրանք էլ դաժե զարմանում են, դուրները գալիս է, բայց ամեն դեպքում կոնսերվատիվ մարդը չի փոխվում։ Բայց օրինակ հոգեբանները ասում են, որ հագուստը ոչ միայն ուղակի ներկայանալու ձև է, այլ նաև ներքին ինքնազգացողությունն է, որպես Անպայման։ ոճաբան, Ես միշտ ասում այդպես եմ, է։ որ գիտեք, հագուստը չի գեղեցկացնում մեզ։ Մենք ենք դա ներկայանալի ստեղծ սարքում։ Իհարկե մեկ էլ ասեմ, որ կապ չունի դա թանկ է, բրենդ է, ստիլն է։ Ոչ, ստիլը դա настроение է, խարակտեր է ինձ թվում է։ Տենց ինչ որ չենք ընկնում տրենդերի հետ։ Նու ստիլի եւ ստիլի մասին ենք խոսում, էլի։ Դա իրոք ըստ настроения է, ըստ խարակտերի։ Ես կարող եմ առավոտյան արթնանամ ինչ որ մի բան որոշած լինեմ հագնելու, բայց այդ օրը մի տեսակ այն տրամադրությունը չունեմ, չէ, ասում եմ, էս չի բռնում։ Մгм. Եվ ինչքան կա որ հագուստը դուք այսօրը կարող եք հագնեք, ասենք, այս ձեր պիջակը, ձեզ լավ զգա եւ մի երկու օրից հագնեք նույն պիջակը, ընդհանրապես մեջը չզգաք։ Ուրեմն ի՞նչ է նշանակում դուք ձեր ներքին այդ զգացողությունն է տրամադրում այդ հագուստը։ Հագուստը հաստատ մեզ չի սիրունացնում։ Ուղղակի մեջներդ վստահ։ Ինչ էլ հագնեք, մեջներդ վստահ եղեք, այդ վստահ եմ ասում ձեզ։ Մեր աղջիկներին խորհուրդներ Զարայ Հարությունյանի կողմից։ Հաստատ, մեկ էլ ես միշտ ասում եմ, կրեք Կրունկ։ բարձրակրունկներ, նու չեմ ասում 15-20 սանտիմետր, փոքրից սկսեք, որովհետև ամեն դեպքում դա շատ կանացի է։ Իսկ այն խոսքը, որ ասում են ընդունում են հագուստով, ճանապարհում են ուղեղով, այդ գործում է։ Հա, բայց հաստատ Լիլի ջան ընդունում են հագուստով։ Դա եկել է, կա ու կարծում եմ կմնա, որովհետև գիտեք, ես միշտ ասում եմ, որ դու հագուստով գնում ես գործի ընդունվելու, դու պետք է հասկանաս ինչ ես կրում։ Անկամ դու եթե գնում ես, ես նորից եմ կրկնում, ծանոթանաս քո ընկերոջ ընտանիքի հետ, դաժե այդտեղ դու պետք է մտածես, թե ինչ հագուստ կրես, որովհետև այդ փոքր դետալների մեջ սկրիվայցը տայնը, ոնց որ ասած էլի։ Բայց ոչ միայն կանայք, չէ, կարծում եմ, որովհետև հիմա Իհարկե ոչ միայն ինչ որ մի կանայք։ կարծրատիպ կա, որ տղամարդը եթե սկսում է իրեն հետևել, ուրեմն ինչ որ նաև ինքը ինտելեկտի խնդիր ունի, այսպես ինչ որ կարծրատիպեր կան, հա, բայց որպես ոճաբան է էլի հետաքրքիր կարծիքը արդյոք սա միայն կանանց է Ոչ վերաբերում։ հարցակ, իհարկե տղամարդկանց էլ է վերաբերում եւ
դա զուգահեռ է, երբեք պետք չի բան սեքսիստական բաների մեջ, չէ, դա զուգահեռ է, եւ կանայք եւ տղամարդիկ պետք է իհարկե ներկայանալի, հետո ասած դες девушки встречают по уму права жать, բայց всё равно, ես ասում եմ, девушки встречают. Զառա հետաքրքիր է ինձ նաև Լալազարևա բրենդի Լալազարովա, այո։ Լալազարովա շատ դժվար է արձակ Հա, իմ տատիկի կարդացումը ազգանունն է Լալազարյան, ուղղակի այնտեղ ես նենց փոխել եմ իմ Զարա անունն եմ մեջ Ահա բերել, դրա համար Լալազարովա է կոչվում, այսպես ասած։ Երկար տարիներ ոճաբան աշխատելուց հետո որոշեցիք, որ ի վերջո Զառան պիտի իր բրենդով ներկայանա, իր Ես ուր զուգահեռ եմ արել, մինչև ոճաբան լինելս իմ ընկերուհիներն են նա самом деле ինձ ոգեշնչել, այ դու մենակ ես ուզում դա անես, դու չես ուզում դա հանրայնացնես, մենք էլ դա կրենք։ Մի խոսքով այնքան ինձ ոգևորեցին, որ իմ աղջիկը ասեց՝ մամ, արի, փորձենք միասին անել, պատկերացրեք, ստացվեց։ Ես մի նիշա ընտրեցի, վերնահագուստ, այսինքն այդ վերարկու, ամառը դա նորից վերարկու չէ, բայց ինչ որ sense տունիկա, կարդիգան, sense մի տեսակ դա գտնում եմ ինչ որ մի էլի դետալ է, որը էլի sense էլեգանտ է սարքում կնոջը, եւ դա է միայն, որ ես լինում է, որ սետեր եմ ունենում, տենց ոնց որ sense տարբեր, բայց դա զուտ անձնական օգտագործման, բայց ես այո, վերարկուներ է իմ այսպես բրենդը արտադրում։ Այնտեղ մի հետաքրքիր բան գտա, տատիկի շորերից գտել ես ինչ որ, հա, Այո, միշտ ես միջև հիմա հավատացեք իմ տատիկը ունեցել է, իմ մաման պահել է, ես ասում եմ երևի որ ես էլ մեծանամ իմն էլ պահեք, իմ աղջիկներին եմ ասում, որովհետև հետաքրքիր է մեջիկ, եւ ես միշտ սարքել եմ, սենց ձևափոխել եմ ինձ վրա, տենց իմ տատիկից դա ոգեշնչվել, որովհետև ինքը շատ երկար տարիներ է աշխատել է հենց սովետական միությունում, տենց կոչվել է նոր տարազի գեներալնի դիրեկտոր, ինքը այսինքն բոլորը այս ատելյեները, կտորի խանութները տենց պատկանել են հենց այդ նոր տարազին, ու ես հիշում եմ, ես փոքրիկ էի, տենց ինքը ինձ հետ տանում էր, մտցնում էր այդ պահեստները, այդ կտորների հոտերը, ման, ու հավատացեք այնքան էր տարել, որ արդեն կտորները միջև հիմա ես արդեն կարող եմ հասկանալ, սա բուրդ է, սա մեջը բանը մի քիչ, հա, աչքերը փակ չէ, բայց sense շոշափելով արդեն ոնց որ ես ինքս կարող եմ հասկանալ, էլի դա ինչ կտոր է, որը հիմա լիքը մարդ դաժե անգամ հավատացեք մարդիկ գործ են անում տենց բանով, բայց չեն իմանում, բայց դա նորմալ է, անգամ այդ արտադրողները թոփերի վրա որ նայում եք կտորների չկա գրած իրա գրածրած չկա հիմա Լիլ ջան այդ թոփերի վրա որ դու ուզում ես գնես, ասենք դաժե on-line չես կարող, որտեվ ուրիշ բան ես տեսնում։ Հետո ես որպես ոճաման սիրում եմ ֆակտուրաները խառնել իրար ու ես չէ, ես բայց դա տրամադրություն ինչ որ առանձին տեսք է հաղորդում։ Չէ, ուղղակի գիտեք, մեկը հիմա ոնց է ամբողջ sense միջազգային այդ սինդիկատը, որ որոշում է ժեմչուգը կաշվի հետ, ժեմչուգը ջինսի հետ, բայց հավատացեք շատ դուրեկան է ու այդ ֆակտուրաները խառնել այդ ատլասը, ասենք, ինչի հետ կարած մորթի հետ, ատլասը տրիկոտաժի հետ, հենց հետաքրքիր բաներ է, համադրություններ է լինում։ Ամեն դեպքում էլի մի տեսակ ոճային ինչ որ բան է լինում։ Ուզում եմ գնանք տատիկի հիշողություններ, տատիկի այս մոտ ունեցած կտորները գերեցին, որ ոճաբանի մասնագիտությունը ընտրեք։ Գերեցին դե փոքրուց ինքն էր ինձ տանում, այդ ամբողջ այդ որ մաներ տալի ինձ տարբեր այդ Սիրահարեցրել է տատիկը։ Չեք պատկերացնում, սենց ես ամեն անգամ սենց մտնում եմ, ասում եմ, վայ, ես ինչ հավես բան է այս ամեն ինչը, բայց այն ժամանակ ոնց էր որ ծնողներդ ընտրում են, չէ, դու պետքա լինես կամ բժիշկ կամ իրավաբան, չէ, բայց այ մարդ ես Вообще դրա մեջ չկամ, ախր ինչի եք ինձ զորով տանում։ Եվ հա, հավատացեք, դա ներշնչեց ու տատիկիցս այն որ ասում եմ ինձ բան էր մնացել, տատիկիցս ժառանգություն էր մնացել այդ կտորները, ես ասեցի սկսեմ տատիկիս կտորներից, որովհետև սենց նայում եմ ինքը իսկական, սենց կաշեմիրովի, բրդյա տենց կտորներ էր ու հենց իրա կտորներից եմ սկսել այդ կարը պատկերացեք լավ ստացվեց։ Այն տարիները, երբ որ եղել եք ուսանող, շատ պահպանողական տարիներ էին եղել մեղմ ասած ու ինչ էր այդ թվականներին ոճաբան դառնալը տարօրինակ չէր կամ չէին ասում, ես ինչ մասնագիտություն ես ընտրել։
Օй Լիլի ջան, հիմա ես ձեզ սիկրետ բացեմ սենց մի հատ, որ ես սկզբից իրավաբանական եմ ընդունել։ Ահա, Եվ ընդեղ այն ժամանակ այդ ժամանակ անգամ որ սենց ինչ որ պատճաշկաների վրա կոճակներ էի կպցնում, տենց իմ տատիկը տանում էր իմ ուզած ձևով էր, տենց ինքն էլ էր տենց շատ թիթիզ կին, մի տեսակ ես իսկական ոնց որ սենց բելե վարոնա, ասեի, դաժա ամանչում էի, իմ papas մեկ-մեկ ասում էր տատիկիս լուշը փողոցում է։ Իմ այդ կարան կտրեք ասում էր ցիրկի շուն։ Բայց տատիկս ասում էր բայց Պապան։ լավ չի, papas տատիկս ասում էր լուշը փողոցում է, ցիրկի շունա դառը։ Ցենց գունավոր կալգոտկաներ էի հագնում, տենց կարճի պճկաներ։ Բայց դե գիտեք ամեն ժամանակում եղել են տենց ոճային, դուք հիմա էլ սենց որ նայեմ դուրսը նենց աղջիկներ կան, սենց նայում եք որ սենց փոքր էլեմենտով փորձել են շատ գեղեցիկ է ստացվում իրանց մոտ դա ներկայացնել իրանց հագուստը ու արդեն իրանց երևում է որ տենց կապ չունի ով ինչ ոնց է, բայց ոճը արդեն մարդու մեջից երևում է։ Բա իրավաբանականից հետո ոճաբան դառնալու այս ճանապարհ ո՞նց Վայ, դուք սկսվեց։ գիտեք, ես այնքան տարբեր դասերի եմ գնացել եւ տենց բաներ եմ ուսումնասիրել եմ, գնացել եմ, այն որ անգամ սենց գնում եմ, ասում եմ ես կգնամ, այն որ ցեմ զավոդ, Ահա, ես, տենց փոքր բաների եմ մասնակցել, դե հետո գիտեք, всё-таки այն որ սենց ասում է рождаются, наверное, всё-таки այն որ ծնվում են երևի մեջից, չգիտեմ։ Չէ, էլի սենց ինձ չգովամ էլի։ Հետո էլի ասեմ, որ էդ եմ ասում Լիլի ջան, այդ ամեն ինչը մենակով չես կարող անել, ինչքան է հա ես մենակով ասում վրոդի հիմնադիրն եմ իմ պուճուր բրենդիկի, իմ աղջիկն ակնում, բայց հանրայինում է ես չես կարող մենակ լինել, ես ունեմ եր։ գործընկեր, ընկեր ասեմ, քույր ասեմ, մենք միասին ենք դա հանում, որտեվ ամբողջ այդ մեծ պրոյեկտներին դու մենակդ չես կարող ու միշտ դու ունենում ես օգնողներ ու բոլորին շնորհակալ եմ ես, մանավանդ իմ Արևին, որովհետև մենք միշտ միասին ենք լինում։ Բարևում ենք Արևին։ Ես հիշում եմ, որ հանրայինում, նույնիսկ լրատվականում, երբ մի կարճ շրջան ես վարում էի IT հաղորդում, Զառան ինձ թույլ տվեց գունավոր լինել։ Հա, որովհետև IT Այնինչ հաղորդումը դա այնինչ է շատ էլ լրատվականը իր բաներն է ենթադրում, խիստ պահանջներն է ենթադրում։ Այդ դեպքում, երբ որ ինչ որ մեկին պետք է ոչ ստեղծել, հա, հաշվի եք առնում իր տեսակը, կերպարը, թե ինքը ներքին ինչ է զգում։ միանշանակ դա առաջինն ենք մենք ոնց որ հաշվի առնում, որովհետև ինչ բանա դու տեսնես վիզուալ, իրան պատկերացնես, բայց հիմա ինքը զգա, դա լրիվ տարբեր բաներ են։ Նա այն մարդը, որ դա քեզ կընդունի, օքեյ, բայց կան մարդիկ, որ չեն ընդունում եւ դու փորձում ես այդ պարալելները նենց տանես, որ համ իրան կոմֆորտ լինի, համ աչքին տես ավելի հասանելի, Հաճելի, հաճելի հաճելի լինի։ երևի։ Մի խոսքով անպայման այդ զուգահեռները անցկացնում ես։ Ես միշտ ասում եմ, ասենք մենք ինչ որ կոնցեպցիա է, որոշում ենք ինչ որ ասենք հաղորդումա, չէ, բայց ես միշտ վերջում ասում եմ դուք ձեզ մեջը ոնց կզգաք։ Ես այդ հարցը միշտ դա տալիս եմ, որովհետև գիտեք ձեզ էլ եմ ասում, եթե դուք առավոտյան հագնվում եք եւ նայում եք հայելին, մեջը ձեզ տենց չեք զգում, ուրեմն մի բան հաստատ փոխեք, որտեվ ինչ որ մի բանը նիտո է դուք դա կզգաք հաստատ ու ես բոլորին եմ դա ասում ինչքան որ ասում են դու ես ոճաբանը խել ասի չէ այսպես դու ես ոճաբան դու ոնց ասենք թե հա ես ասում եմ մենք կարանք ասենք բայց դուք ներքին պետքա դա զգաք որտեվ իսկապես մարդիկ կան որ հասկանում եք ոնց որ զորով ասես դու սենց պետք է հագնես բայց ինքը չի տեսնում դուք հասկանում եք իրա նաստրայինյան ոնց կարա անգնի այդ պահին իրա Բայց օրը այդ զգալը կփչանա ինչ որ գերբնական զգացողություն է, թե Չէ, մարդկանց հետ կապ չունի, շփվելուց չէ դա հնարավոր է զգալ։ գերբնական, չէ, բոլոր մարդիկ ինչ որ մի բան զգում են, ինչ որ մի բան իրանց մեջ կա։ Ասում եմ, մարդ կա, որ լրիվ համաձայնում է եւ իրան սենց օքեյ է եւ ինքը ուրախանում է դրանից, լրիվ փոխվում է եւ մարդ կա, որ չի կարում, արդեն իր աչքերից դու տեսնում ես եւ ասում ես, չէ, դու ընտրի։ Մենք կարանք տարբեր քեզ բաներ, վարիանտներ առաջարկենք, դու անպայման դու պետքա զգաս։ Այնքան ա եղել, ես մեկ-մեկ արևին ասում եմ, արև մենք դարել ենք դասախոս, այնքան ենք խոսում, դե տենց չի կարելի էլի ոնց որ քո բանը ինչքան է նորից եմ ասում դու ոճաբան ես եւ քո պետքա հաշվի առնես, Իսկ որոնք որովհետեւ են այս մասնագիտության այն վախենալու կողմերը։
Այնքան կան, Լիլիթ ջան, ասենք թե դու կարող ես մեկին ինչ-որ ոճը որոշես եւ 10 հոգի դա քննադատի։ Վախ ասեմ, թե ինչ բոլորը հիմա ոճաբան են, բոլորը բոլորը ունեն ոնց որ իրանց կարծիքները, բայց զուտ այնքան կխոսան, որ այդ տվյալ մարդը ինքն էլ է սկսում նեղվել, հասկանում եք։ Տեղ կողքից չեն ես սովոր եմ, ասենք, դե նորմալ է, ես նորից եմ ասում, ֆիդբեքները, կրիտիկաները դա մարդու համար են, բայց այդ տվյալ մարդուն ինչքան կողքից սկսեն որ բզբզան, դուք պատկերացնում եք իրա վիճակը, որ դու իրա ոճն ես փոխում եւ իրան կողքից, այսպես ասած, outfit-ին տես քննադատներ են առաջանում։ Եղել է մենք անհատական կոնկրետնի ես էլ այնքան եմ աշխատել եւ որ ինձ գրում են շնորհակալական, որ իրանց կյանքը անգամ շորա, չէ, վրոդի, սենց ինչա, չէ, սենց դու փոխում ես իրա գարդերոբի ну խցենք 50%-ը մեկ է քեզ գրում են որ շատ շնորհակալ ենք որ անգամ իրանց կյանքի որակը ասեմ, ռիթմը ասեմ, մի տեսակ իրանք ասում են, մեկը ինձ գրել է, որ ես իմ ընկերոջը ասեցի, տեսնում ես լրիվ փոխվեցի, ես սենց նայում եմ ասում, բայց արդյոք տենց պետք էր։ Ասեմ, այդ նենց ուրախանում ես տենց բարերից, բայց ոչ բաժանումներից, բայց երևի ինքը տենց էր որոշել, որ ինքը տենց հոգավ այդ մեջի վստահությունը եւ ասեց, «Всё, ես լրիվ ուրիշ եմ դառնում»։ Կան մարդիկ, որ իրանց հետ դժվար է աշխատելը, սենց գիտեք, չի ուզում, ասենք, իրա եթե ինքը ոճաբանական չէ, ուզում է փոխի իրա, այսպես ասած, ոճը, մեկ էլ ինքը չի ընդունում, ինքը ասում է սա թափել, սա թափել, սա թափել, սա թափել, ինքը բայց չէ, Բայց ասում շատ է են այդպիսի դեպքերը։ ռուսներն են իրանք շատ ավելի հեշտ հրաժարվում իրանց լյուբոյ շորից, իսկ մեր հայերը մի քիչ բան են, վախենում են։ Ես էլ ունեմ տենց բաներ, в принципе ասում են, «Էս ձեռք եմ բերել ժամանակ, որ էս պահին ես տխուր էի, բայց էս կոֆտեչկան ասենք արա, ու իմ կյանքը սենց մի տեսակ ու ինքը ոնց է շիսլի, բայց ոնց կփոթափես այդ կոֆտեչկան, հասկանում ես»։ Բայց դա ֆետիշացում չի մի տեսակ։ Դե բափաստույն ես էլ եմ ֆետիշ։ Որովհետև ես միշտ ասում եմ ոճաբանը չի կարող տենց ամեն ինչը դա մայկա չէ, տենց կրուպնի բաները բռնի թափի, որովհետև իրանից կարա բան պոկի, որովհետև դու կարող ես գնալ տեղ եւ քո ամուսնու դուրը չգա։ Սանց ասի սաղ բաց, ասենց ոնց կլինի, լավ, դրա լուծումն էլ կա, ասենց մտնում ես այս կանանցի, այսպես ասած, հանդերձարան եւ կամ չունի կամ որտեղ փոխում ես թարս ես հագնում։ Այդ թարսը նենց հետաքրքիր է, հիմա բոլորը որ թարս են հագնում, մեկ մտածում եմ, այդ հետաքրքիր բոլորի մոտ եղել է տենց մտածում։ Իրոք եղել է ինձ Հա, թվում է։ եղել է շատ հավես, ատեն լրիվ թարս հագնել։ Եղել է Հետաքրքիր է։ նաև եթերների ժամանակ, որ տենց արագ լուծում ա Եթերների պետք եղել։ ժամանակ էդ արդեն մեր մոտ գիտեք Լիլիթ ջան, տենց բաց չենք հագնում, մեկ է միանգամից թարս ենք հագնում։ Թարսը Հիմա միանգամից անգամ օգնում է, պիջակներն փրկում է։ ենք, բաճկոններն ենք թարս հագնում եւ գոտիով ֆիքսում, շատ գեղեցիկ ա լինում։ Ես անգամ իմ ամուսնու վերնաշապիկներն եմ թարս հագնում եւ նենց հետաքրքիր բան ա լինում, ինքը մի քիչ ավելի հաղթանդամ ա, մեծ իրան ոնց որ XL-ա ես հագնում եմ small կամ M, դուք պատկերացնեք այդ մեծ ռազմերը ես փաթաթում եմ, սենց թարս հագնում եմ, նենց հետաքրքիր բան ա լինում։ Այս բացում եմ ստեղից էս աները, հետաքրքիր ա լինում։ Հետաքրքիր է, որովհետև ես վերջերս մի բան էի կարդում, որ հոգեբանները ասում են, որ եթե կինը հագնում է իր տղամարդու իր կողքի տղամարդու հագուստը, փորձում է մտնել իր կյանքի մեջ։ Կա այդպիսի բան։ Չէ, բացարձակ չկա, բացարձակ չկա, թե կողը ես իմ մոտ ուրիշ բան ա ոճայինով, չէ, բացարձակ вообще պետք չի մտնել հա իրանց կյանքի մեջ, դու քո ձևով, դու քո կանացի լինելով, քո կանացի վայբով գնա առաջ, ուղղակի դա ինչ-որ տրենդիկ փոքրիկ ինչ-որ սիրուն նորաձևության մի հատ մասնիկ ա, որ կարող ես հետաքրքիր պատաչա անես, զուտ էդ։ Իսկ հետաքրքիր է ինձ նաև, օրինակ, շատ աղջիկների կյանքում, երբ որ ինչ-որ մի կարևոր, սովորաբար վատ դեպք է լինում, իրենք կտրուկ ոճը փոխում են։ Ու ինչ-որ միանգամից շատ վառ են դառնում, բայց ձեր դեպքում միանգամից վառ եք։ Արդյոք եղել է։ Ոտքը պետքա շբանանենք, փորձենք մի քիչ փակել, չէ՞ այդ Չէ, վառը։ չէ, հակառակը։ Ուզում եմ հասկանալ, եղել է ինչ-որ մի պահ, որ Զառան փորձել է իրեն 0-ից հավաքել, կյանքում ինչ-որ դժվարություն, որից հետո ինչ-որ մի ձևով փոխվել է կյանքը։ Դժվարություն, որ ասես չկա, չի կարող չլինի, բոլոր մարդկանց մոտ կան դժվարություններ, Ինչ-որ բեկումնային բան, որը որ միանգամից փոխել է կյանքը։
հաստատ կա Լիլի ջան, պապայիս մահից հետո ես շատ սենց ընկճվեցի, սենց մի տեսակ ես ոչինչ չէի ուզում անեի, սենց ինձ ը, ոնց որ թափ տվեց, բայց ես դրա համար միշտ ասում եմ, որ մարդիկ մի փոքր բանից նեղվում են, ինչ որ հիասթափվում են, ասում եմ, գիտեք, այս կյանքը նենց հետաքրքիր է, ամեն դեպքում ամեն ինչ անհնարին բան չկա, մենակ հարազատի մահը չլինի, ու вообще մահը, բայց դե բոլորս պիտի հասնենք այդ տարիքի, չէ։ Մгм. Ես անկեղծ եմ ասում, միայն մահն է կարում քեզ ինչ որ սենց կոտրի, դրա համար անհնարին բան չկա, ամեն ինչը պրեադալիմый է։ Ես ձեզ անկեղծ եմ ասում։ Ես իմ աղջիկներին եմ ասում, ես իմ գործընկերներին եմ ասում, այդ vibe-ը, որ ուրախ պահեք, ես գիտեմ, որ կարող է վատ լինի, չէ, բայց ասեք, որ լավ է, որ ասում եք վատ, մեկ էլ փառք Աստծո, Աստված կարի վատը չես տեսել, պետք է ասել լավ, որ ասի ախ լավ, ուրեմն քեզ ավելի լավ կլինի։ Ես կարծում եմ այդ ես ես անկեղծ եմ ասում, հաստատ բոլորի մոտ կա այդ պահը, որ բոլորը անցնում են, բայց դժվար է, միգուցե հեշտ է խոսալը, կարող է, չգիտեմ, հեշտ է խորհուրդ տալը, որովհետև ամեն մարդ ինչ որ մի բանի միջով անցնում է, բայց ինքը պետքա ինքը փորձի իրան հանի այդ վիճակից, հասկանում եք, հիմա տենց մարդիկ գնում են փսիխոլոգների մոտ, փսիխիատրների մոտ, դա է իրանց, թող գնան, եթե դա է իրանց հանգստացնում, բայց վերջն է կետում իրանց ստեղից է գալիս, Մгм. ստեղից Լիլի ջան, կարծում եմ տենց, չգիտեմ։ Իսկ ումից է փոխանցվել այս կենսասիրությունը։ Գիտեք, երևի բոլորս մամաս ա, պապաս ա տենց եղե, տատիկս ա եղե, միգուցե տենց էլի, տենց սենց բոլորից մի քիչ վերցնել, երևի տենց Իսկ կյանքը ընտանիքում, ըհը, սիրելն ա երևի ամեն դեպքում, ես իսկապես շատ շնորհակալ եմ Աստծուն ու բոլորին, ձեզ, որ դուք այսօր ինձ հրավիրել եք, էդ էլ ա իմ հետ իմ համար vibe, ես ձեզ ասում եի, չէ՞, ես վախենում եմ գամ, ես կամերաների դեմ չեմ սիրում ցենց նստել, պատմել, բայց բոլորին պետքա շնորհակալ լինել։ Զառան որտեղ հայտնվում է, Հա, ընտան միշտ մերսի դրական շատ։ աուրա է ստացվում ու տարածվում։ Իսկ ընտանիքում իրավաբաններ էին, որ որոշում էր եղել իրավաբանական Չէ, Լիլի ընդունվել։ ջան, այն ժամանակ այդ սովետական միության բան մեծացած, իմ պապան պաշտոնյա է եղել եւ չէր էր քննարկում, սկզբից ինձ բժշկական էին տալի, ես գնում էի քիմիա էի պարապում, ասում գալիս էի լացելով, ասում էի ախր խնդրում եմ, ես ոչինչ չեմ հասկանում, զորով ես ոնց կարող եմ բժիշկ դառնալ։ Այդ արյունը տեսնում եմ, վատանում եմ, այդ զադաչաները չեմ կարող լուծել։ Ասենց իմ պապան էլ էր իհարկե վատանում, բայց ես դա պրեադալեց արեցի ամեն դեպքում, իմ Մгм. տատիկս, որ դրա մեջ էր ասում էր, տանենք ինքը մոդելիրովանիայով զբաղվի, բան, չէ, անհնար ա, ոնց կլինի, բայց տեսեք մի բան է, որ շատ ես ուզում, ինչ որ լինում ես Արամին շատ շնորհակալ եմ, ինքը ինձ շատ լավ ընկեր ա, ինքը լիքը բաներում, գիտեք, այլա դու ոնց որ ոճաբան ես ուրիշ ձև ես տեսնում եւ այլա դա հերոստատեսությունում, ասենք այն գույները, որ ես սիրում եմ, Արամ ասում էր, այդ հանի մեջիցդ այդ կարող է լավ չերևա կամերայի տակ, դե լույսերի եւ այդ բաների ներքո ինձ թվում է փոխվում է, չէ, Մгм. գույնային այդ։ Մի խոսքով բոլորին շնորհակալ եմ։ Ամեն Իսկ փոքր բան։ մաման ինչ մասնագիտություն է ունեցել, որ Իմ մաման ֆիլոլոգ ա, Մгм. ինքը ռուսերենի ուսուցչի է եղել, թեպետ որ արդեն մենք մեծացանք, ասեցինք էլ մի աշխատի ուսուցչուհի մի եղի։ Ինձ թվում է բանը ձեր մոտ կա նոր սերնդի վախ։ Հա, կարող է, հնարավոր է։ Էլ հետները են, որ ասում են, չեմ վիճում, վсё։ Սերունդների այդ տարբերությունը ոճի վրա ազդում է։ Օրինակ նախկինում սովետական միություն, հետո 90-ականներ, մարդիկ երբ որ արդեն Այո, ապրելու խնդիր ունեին, չէին նայում հագնվելուն, չէ՞։ Կարծում եմ այս շրջանը եղել է։ ոճի վրա ազդում ա, հա, Հա, հաստատ Լիլի իսկ ջան։ հիմա տարիքները երբ փոխվում են, հա, ինչ որ մի տարիք փոխվում է, հետո մի սերունդ է փոխվում, այստեղ նաև ոճի տարբերություն է լինում։ Դե նայեք, դա էլ է անհատական, մարդ իրա ոճը պահում է, չի կարող փոխի եւ այն երեխաները, որ հիմա տեսնում են, հիմա ավելի գիտեք, գնում է նրան, որ հարմարավետ, ճիշտ է լինել, Մгм. որ հիմա հագնում են կեդի, այդ բոթացները ավելի հարմարավետ։ Հետո կգա մի
պահ, որ իրանք կմեծանան եւ կհասկանան, չէ, հա, գործի են ընդունվում, ոնց պետքա հագնեն բարձրակրունկ կոշիկ, կնան ինչ-որ տենց հագնեն պիջակ, ոչ թե այդ հարմարավետությունը, որի գիտեք, անգամ կներեք կրոքսերով որոշում են գնան գործի։ Կան հիմա տենց կազմակերպություններ, որ օքեյ է իրանց համար տենց միջազգային, որ մարդը իրա հարմարավետությունը, որ ճիշտ ուղեղ աշխատի բան, բայց մի տեսակ կարող է ես եմ հիմա հին մտածում, որ բայց ոնց տենց կլինի գնալ։ Բայց կարող է հիմա ես ասում եմ, էդ եմ ասում, բայց միգուցե ես եմ ճիշտ, կարող է ես ճիշտ չեմ, հասկանում եք ինչ եմ ասում։ Քանի որ արդեն ունեք թորնիկ, եւ իր ոճի զարգացման համար ինչ եք անում։ Ու ընդհանրապես ուզում եմ նաեւ իրեն պրոյեկտելով խորհուրդ տաք, թե ոճը զարգացնելու համար մարդը ինչ պիտի անի։ Թե այդ կրթության հետ է ավելի Բացա այդ կապված, ավելի ընդհանրապես ճամփորդելու կրթության հետ է հետ կապված կապված։ չի, ավելի ճամփորդության հետ կապված, ավելի ուսումնասիրության արդյունք, ես ասեմ, ընթերցելու художественной Մгм. լիտերատուրան, միգուցե Կրթվելը ես ժամանապա հենց դա նկատի հա, ունեի, որ կարդալու, ըհը։ ժամանակի հետ ոտքը գցելու, այսպես ասած, գիտեք, ասենք, լինում է չէ 2026-ի տրենդերը, ասենք, սա է, սա է, Մгм, սա է, մгм, դրա հետ իսկ դա ոճային չի, դա ուղղակի ոնց որ ոճի հետ շարժվելն է, բայց թե ոճային ես միշտ եմ ասում, ըստ խարակտերի ու նաստրոյինիա, որտեղ բոլորը եթե հագնում են տրենչ եւ մի աղջնակ որոշի, որ տրենչ այսօր չի հագնելու եւ ինքը կարող է հագնի կարճ ինչ որ Ֆիգարո եւ նա ավելի ոճային կլինի, քան բոլորը հիմա տրենչ են մгм։ հագնում, բայց այդպես խարակտերն է ինձ թվում է, որ տենց բոլորը ուզում են մի ձև լինեն, հասկանում Mass եք։ market-ի հետևանքն է դա։ Mass market-ը դա նորմալ բան է, mass market-ը, որ մարդիկ, այդ ասեմ, որովհետև նույն գիտեք լավ խանութներ կան, որ իրանք պլագիատ են անում այդ Մгм, բրենդային, եւ որ մարդը հասանելի լինի գնի եւ մгм, հագնի, նորմալ է mass market-ը, բայց դա mass market չի, որ բոլորը, ասենք, պրոստը իրար են ուզում նմանել, դե նա մгм, հասկա այդ է պիս խարակտերն է, թե չէ mass market-ը դա նորմալ է, մгм, դա մгм։ այն գնային սանդղակի մեջ է, որ բոլորին դաստուպն է, որ իրանք գնեն։ Ուզում եմ նաև խորհուրդներ տանք աղջիկներին, ինչպես լինել ոճային, տարբերվող եւ էլեգանտ։ Գուցե սրանք տարբեր բաներ են ոճի տեսանկյունից, ինչ լայֆ հաքեր կան, հա, որ եւ ինչ չի կարելիներ կան, որ այսպես կարող ենք Զառա Հարությունյանի կողմից Չի խորհուրդ։ կարելիներ ըստ ես ասում եմ մարմնի կեցվածքը այդ Մгм։ Լիլիթ ջան, Հա, կազմվածքը կազմվածք։ չի կարելի լինել դա մարմնի կազմվածքն է, այսինքն եթե մարդը մի քիչ փոքրահասակ է լինում, ինքը պետքա խուսափի շատ լայն տաբատներից, երկար լայն փեշերից, իրան ավելի է փոքրացնում, ինքը պետքա իր այդ պրոպորցիաները զուտ այդ չի կարելիները դա է, ստիլնի լինելը ես նորից եմ ասում, իրա մեջ ասենք թե դե էդ էլ էլի եմ ասում, էլի Մгм, խարակտեր, չէ, փորձի, ասենք իրա պապայի պիջակը հագնի, որոշի պապայի պիջակը հագնի, այդ արդեն ստիլնի մгм, ոճի ոճի մեջ գցելն է իրան։ Իսկ չի կարելիները դուք միշտ պետքա հետևեք ձեր ոչ թե հետևեք, միշտ ձեր կազմվածքը նայեք եւ շտկեք այն բաց մասերը եւ ներկայացնեք այն ձեր սիրուն մասերը, տենց մгм, պետքա մгм։ ներկայացնեք զգեստը։ Եկեք իմ օրինակով փորձենք տեսնել, ինչ պլյուսներ եւ մինուսներ կարելի է այս կազմվածքի համար հագնել եւ չհագնել, որ մարդիկ էլ պատկերացնեն ինչ որ X խորհուրդներ։ Իմ հասակը 1.53 է։ Ահա, Ես չեմ ամաչում, երկար տարիներ ամաչել եմ դրանից։ բացարձակ ամեն մի ոնց որ ասում է այդ ինչ լինելը այդ պրիորիտետ է, այսպես ասած Առավելություն է, առավե ոչ թե հա ոչ թերություն։ թե թերություն է, որովհետև ես էլ իմ բոյից եմ ամանչել, հավատում եք, ես բոյվեի եւ ես ամանչում էի, չնայած ուրախանում եմ, որ ինձանից 4 ֆիզկուլտուրայի ժամանակ ես 4-րդն էի, ասում էի ու ինձանից, բայց ես ամանչում էի եւ միշտ սենց փորձում էի բանան էի սենց Մгм, փոքրացնեին։ Հիմա ձեր հագուստը դուք տենց լայն շալվար չեք հագել, հագել եք բալետկաներ, որը կարող էիք դաժե հագնել սենց մի քիչ կրունկով։ կրունկով, որ ձեզ ավելի բարձրացներ։ Ձեր պիջակը ինձ թվում է տենց երկար չի, Շատ երկար չի։ ահա, այ որ երկար լիներ, չէ, չոտքի շատ Ճիշտ է։ հա, շատ ճիշտ է։ Ճիշտ եմ, հագնում եմ։ Այո, հետո բորդոն դուք խառնել եք այդ
կապույտ, Կապված ասեմ շատ կապույտի հետ։ սիրուն եւ տարբեր Լիլի ջան, ես ձեր համադրությունները միշտ տեսել եմ, ինձ միշտ դուր ա եկել։ Հիմա դուք ինձ մի ասեք, դուք շատ սիրուն համադրություն, բորդո, կապույտ եւ սեռի համադրությունները, այդ երեք Շնորհակալություն։ գույնը, ոչ թե երկուսի մեջ ենք, որ 3, 4 հիմա լիքը կարելի է խառնել եւ նորաձևության մեջ սահման չկա եւ ոչ մեկ չի ասում իմ ճիշտը, որ ճիշտ է կամ իմ սխալը, հասկանում եք, դա աճ կա եւ որ ասում է ճաշակին ընկեր չկա, հասկանում եք։ Առաջիկա տարին եւ հաջորդ տարին որոնք կլինեն այն թրենդները, որ կարող է մեզ հետաքրքրել։ Հավատում եք, որ այտենց չեմ հետևում, բայց հիմա հասկացել եմ, որ ջինսերն է, թեպետ շատ սիրում եմ ջինսերի այդ խառնուրդությունը, որ ջինսերը խառնում են այդ գունային մուքն ու բացը, ջինսը կխառնում են ատլասների եւ մարգարիտների հետ, բայց ոնց որ այս վերջի տարիները ավելի ջինսը գերազանցել է իր ոնց որ այս տրենդի մեջ է ամեն ձև եւ դե այդ oversize պիջակները տեսել եք, որը ես Ինքն էլ է ինքը հիմա oversize մի այդքան քիչ էլ oversize չի, դուք հա չեք պատկերացնում ինչքան շատ շատ oversize-ը, հա։ oversize-էր կա, դա է մեկ էլ շատ տրենդի մեջ եղել, բայց ես կարծում եմ հիմա հետ է գնում, ես հիմա կարծում ես sense որ ուսումնասիրում եմ, որ սկսել են կանացիությունը մեջ բերել, շատ ուրախանում եմ։ Հիմա ջինս ասում եմ կլասիկ բաճկոնի հետ կրել է այնքան գեղեցիկ, անգամ տղամարդիկ, որ կլասիկ կոշիկներով հագնում են մուք ջինս եւ կլասիկ վերնաշապիկ եւ բաճկոն այնքան սիրուն է լինում։ Մենք խոսեցինք քննադատությունների վախերից, իսկ ունեք իրացիոնալ վախեր։ Այսինքն ֆոբիաների հասնող վախեր կան։ Իրիդոֆոբիա ունեմ, դա թռչունի, այդ Փետուրի։ փետուրի ֆոբիա ունեմ։ Բացարձակ չեմ Բայց վախում ինչից է օձերից, առաջացել։ չգիտեմ, գիտեք Լիլի ջան, անգամ թռչունները որ ասեն մոտ են թռնում, ես ստրես եմ տանում։ Բայց ընդհանրապես չունեմ վախ օձերից, մողեսներից, ընդհանրապես ես даже Մանայի կդնեի էստեղ։ լուրջ եք ասում, որովհետև ես даже դպրոցական ժամանակ իմ եղբորս ընկերը ինձ օձ էր նվիրել։ Ես այդ օձով ման էի գալի։ Ոնց որ փոքր ժամանակ մենք ես լևով ման կգամ, ինձ բոլորը կնայեն, այդ ոչի տեսակ լև, ասենք պատկերացի առյուծի հետ ման կգամ, պատկերացնում եք։ Անհետ բան եմ էլի մտածել։ Հետո հասկացա, որ առյուծ հնարավոր չի, օձի հետ կարող եմ ման գալ եւ Էդ էլ ոչիս տեսակից մեկն էր, գիտեք չէ։ Ու ոցը մնաց մինչև հիմա ուղեկցող։ Հիմա Իմ հագուստի վրա ամբողջ եք տեսնում։ ու իմ ամբողջ ընտանիքը ես ցենց իրան պահում եմ փոքրիկ այդ շկատուլկայի մեջ ցենց բան է արել որ այդ օծը չսատկեր ցենց իրան մարլիայով ծածկել է եւ իմ ամբողջ ընտանիքը սաղքիշեր չէր կնում։ Բայց քանի օր ապրեց այդ ոցը։ Դե ահագին ապրեց։ Իջև ինքս խեղճից հրաժարվեցի, ասեցի լավ ընտանիքս ավելի մեկ։ Այս իրա բարակության ուժ էր սենց։ Սենց ես պատատում էի։ Ես լուրջ եմ Քանի ձեզ տարեկանում։ Ես երևի 10-րդ դասարանում էի։ Բոլորը սենց զարհուրում էին իմ կողքը լինելով, ես էլ սենց լավ էի։ Ոայ կներեք, որ սաղին վախացրել եմ, բայց լուրջ եմ ասում, ես հիմա էլ որ տեսնում սենց նայում եմ, հետո մեկ ասում կողա ինձ կարելի է համեմատել օձի, սենց Ինչ որ ձգողականություն կա։ Այս ակնոցներս է իզուր չեմ դնում կոբրայում։ Չգիտեմ, չէ, պրոստը իսկական, չէ, ռիպտիլիաներից չեմ վախենում, ընդհանրապես։ Հետաքրքիր Իսկ այդ բացահայտում էր։ բանից, ասում եմ ձեզ, այդ թռչուն, փետուրային բաներից, անգամ իմ բարձերը փետուր չեն։ Հետաքրքիր Հա, է շատ։ հետաքրքիր է, չգիտեմ ոնց է եղել։ Փոքրուց է, կստացի էդ էլ եղել։ Այդպիսի իրացիոնալ վախեր։ Հիմա մենք ունենք սև արկղ եւ փորձելու ենք այս սրանով փակում ենք աչքերը, պետք է ակնոցը հանել։ Մի քիչ մասնագիտական է Հա, սև օքեյ։ արկղում թաքնվածը, այստեղ է։ Ստեղ։ Ահա։ Եկ։ Մատանի։ Չէ։ Ինչ որ մի հատ հետաքրքիր բան է, ինչ որ աքսեսուար է, Ահա։ գոտի ինչ որ բան, Չէ։ չկարա լինի։ Տանջում ենք Զարային կներեք։ Չէ, ոչինչ, բայց մատանի չի, այո, որովհետև բան չկա։ Ինչ որ մի բանի հագցնելու ինչ որ բան է, տրոստը չկայի ասեմ։ Գալստուկի վրա էլ չի լինի ամրացնել։
Այսինքն ես պետքա Դե կռահեմ։ կլինի, ինձ թվում է հա Հա, կլինի։ բայց պետքա չոտկա ասեմ Հա։ ինչա։ Ոյ, սա ինչ աստված իմ։ Լավ, բացենք։ Լիլ, բայց էս ինչա։ Կոշիկի վրա են Հա, հագցնում։ ոյ, Հա, ինչ հետաքրքիր է, բայց կոշիկի վրա գաստուկի վրա էլ կարելի է, գիտեք, Ես հագցնել։ պատկերացրի, որ Զառան Հա, հետաքրքիր ինչ-որ բաներ որովհետև սենց կասի։ որ նայում էի տրիուգոլն, այս սենց կարելի է սենց հիմա ինչքան են կապում տղամարդու փողկապներ Այո, եւ հա։ տարբեր ձևի իրանց լուծումներ են, չէ՞ տալիս, եւ սա կարելի է հենց հագցնել այդ փողկապի վրա։ Վաու, չէի մտածել Հա, Մենք հաստատ։ մտածում էինք ինչ գտնել, որ Զառան ոճի հետ կապ ունենա, բայց դժվար գուշակի, փաստորեն ինչ-որ բան Հա, ստացվեց։ ստացվեց, երբեք չէի մտածի, որ կոշիկի վրա, բայց Այո, հետաքրքիր։ կոշիկի վրա այսպիսի բաներ են հագցնում, որ ինչ-որ ոճական Բայց հա, տարբերություն հավատացեք, փոփոխվող բան գաստուկի վրա լինի։ ավելի սիրուն կլինի։ Խորհուրդ, եւս մեկ խորհուրդ ստացվեց Զառայի կողմից։ Մենք գործընկեր ունենք Talking Candles-ն է։ Օմեր եւ արոմապրոդուկտներ արտադրող բրենդ է, 5 տարի է արտադրվում է Հայաստանում, իդեպ էկոլոգիապես մաքուր մոմեր են։ Շատ շնորհակալություն, Հուսով ես եմ դուր մոմի կգան։ սիրահար, Լիլիթ ջան, Քանի մեր որ տունը միշտ մոմ ոչ է։ ասոցացվում է ձեզ հետ, Հա, կարծում եմ մերսի շատ։ կհավանեք։ Իրենք ոչ միայն մոմեր են արտադրում, նաև դասընթացներ են կազմակերպում մոմ պատրաստելու, կարծում եմ շատ Հետաքրքիր հետաքրքիր կլինի։ Ինչ կարող ենք ամփոփել։ Ժպտացեք, սիրեք կյանքը եւ գիտեք ինչ, թեկուզ ես մի բան ասեմ, եթե գումար եք հավաքի եւ նաստրայինա չունեք, գնացեք եւ արեք այն ինչ որ ուզում, լուրջ եմ ասում։ Կոշիկ եք ուզում, գնացեք արեք, ծախսեք այդ գումարը։ Հաստատ ինքը հետ է գալու, բայց եթե ուզում եք այդ պահին կամ ինչ որ մի հատ վերնաշապիկ գնեք կամ փոքր մայկա արեք դա հաստատ, այդ ձեր նաստրայինյան հաստատ կբարձրացնի, կամ լավ, գնացեք մի տեղ կաֆե, նստեք, մի հատ սուրճ խմեք, բոլոր սենց մարդկանց ներքո, սենց նայեք, սենց ուրախացեք, հաստատ դա էլ կուրախացնի, հաստատ այն որ не жалейте на себя, любите себя, լուրջ եմ ասում, այդ շատ կարևոր բան։ Փուճուր բաներ եմ էլի ասում, այդ նենց չի որ դա անհասանելի է, լուրջ այդ մի սուրճը կամ քայլեք առավոտյան Երևանով։ Այդ այնքան է Ես էլ եմ հանգստացնում։ շատ սիրում։ Ես եթե լինում եմ այսպես մի քիչ դեպրեսված, ես դուրս եմ գալիս եւ սկսում եմ քայլել ու ես այնքան եմ քայլում Լիլիթ ջան, ես չգիտեմ, երևի ուր կհասնեմ ու առավոտյան Երևանը։ Դրական սևարգ ունեցանք եւ իդեպ բացահայտեցինք, որ մեր միակ հյուրն է, որը չի վախենում օձերից։ Հետաքրքիր։ Այնպես որ կարող եք մեկնաբանություններում գրել նաեւ թե մեր զրույցից հատկապես որ հատվածը ձեզ դուր եկավ եւ մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։ Սենց դուք էի Նիկոլյանին, ասում շատ դժվար եմ դուի անցե, այդ գիտես այդ ինձ թվում է այդ իմ ընտանիքից է, ես իմ քերին էլ էի, դուք ասում ինքն էլ էր վատանում, ինտելիգենտն է այդ բանը ինչ էր եկե իմ գլխին, բան ու ես որ դուք էի ասում Վազգենը սենց էր անում, դուք եկան։ Հարավ ինձ դու էր ասում, դուք եկան, հետի սենց մնացել էր։